Վերջին շաբաթներին ամբողջ աշխարհն այնպես իրազեկվեց հայոց ցեղասպանության մասին, ինչպես չէր իրազեկվել վերջին տասնամյակների ընթացքում, ասում է ցեղասպանագետ Աշոտ Հայրունին։ Ըստ նրա, ներկապուլն ուրախալի զարգացումների շրջան է։ Ցեղասպանագետը հատկապես կարևորում ու ակնկալում է հայոց ցեղասպանության ճանաչումը Գերմանիայի կողմից։ Հիշեցնում է, որ դեռևս 2005-ին Բունդեսթագը բանաձև էր ընդունել, ընդգծելով հայերի ցեղասպանության մեջ Գերմանիայի համապատասխանատվությունը։ Բայց եթե ճնշումներին տեղի տալով Գերմանիան ընդունի փաստաթուղթ ոչ թե ցեղասպանության ճանաչման, այլ հայերի հանումը եւ կոտորածները վերհիշելու մասին, ըստ Հայրունու, դրանով Գերմանիան կապտակի ինքն իրեն։ Այս փուլում ամենակարևորը ցեղասպանագետը համարում է միջազգային հանրության իրազեկման հարցը։ Հասարակական կարծիքը շատ կարևոր նախադրյալ եւ հանգամանք է, որպեսի պետական քաղաքականությունը դրա կողմից ուղղորդվի։ Թուրքիայի հասարակայնությունն է նաեւ իրազեկվում եւ արդեն բավականաչափ իրազեկված է, եւ ես կարծում եմ, որ կգա նաեւ այն ժամանակը, թերևս մոտ տեսանելի ապագայում, երբ Թուրքիայում հասարակական ընդերքում առաջացած պայթյունի արդյունքում նրանց կառավարությունը կճանաչի, ստիպված կլինի ճանաչել ցեղասպանությունը։